Ara xaçatıram. Yeraz. Այս գիշեր մի երազ տեսա, հարսանիք էր, սուկ թեքև, հարսն էր նստած առանց փեսա, ինքը ճերմակ էր, քողը սև, իսկ թամադան թասը դատարկ, հարբեր էր, սիրտն էր բացում, անմարդկային դիմակի տակ մերթ ժպտում էր, մերթ լացում, հանդես եկավ մի ալևոր, գինու շղաշադոշին, նա կորզել էր մի ողջ սափուր ու լիզեր նույնիսկ փոշին, քեֆն ասնում էր առանց նվագ, բայց ամբոխը պար էր գալիս, ոմանք հանդարտ, ոմանք արագ, քահանան էլ ծափ էր տալիս, մի պահ աղմուկը դադարեց, բյուր հայացներ, եղան շինծ ու հարս սատախուր ելավ պարեց, երբ ներ խուժեց մի ծաղրացու հարազատից, ձոնված տիպար իր հայացքով խուն կցաներ, ձերքին ուներ սրբանակար, երազս, ինչ կցուսաներ,